Արցախից բնի տեղահանված 31 անձ դեռ բնակվում է Շիրակի մարզի հյուրանոցներում եւ պետական համայնքային տարածքներում։ Նրանք հիմնականում այն ընտանիքներն են, որոնք դժվարանում են վարձով բնակարան գտնել եւ տեղափոխվել, քանի որ ընտանիքի կազմը բաղկացած է 1 կամ 2 անձից եւ պետության տրամադրած գումարը չի բավականացնի տան վարձակալության համար։ Այս ընտանիքները, սակայն, պետք է անպայման բնակարան վարձակալեն, որպեսզի կարողանան օգտվել պետական աջակցությունից։ Շիրակի մարզպետ Մուշեղ Մուրադյանի խոսքով, կեցության համար հարմարեցված ընդհանուր տարածքներում տեղակայվել է բռնի տեղահանված 72 քաղաքացի. 27-ը Գյումրիում, բժշկական կենտրոնի մասնաշենքում, 37-ը Մարալիկի սոցիալական թաղամասում եւ 8-ը Լանջիկում։ Սոցիալական թաղամասում այնտեղ ազատ բնակարաններ կար, որը համագործակցեցինք մենք համապատասխան մարմնի հետ եւ կարողացանք միասին մեր հայրենակիցներին տեղակայել։ Մարզի բուհերում այժմ ուսումը շարունակում է Արցախից տեղահանված 45 ուսանող։ Դպրոցներում տեղավորվել է 687 աշակերտ։ Մարզի բժշկական հաստատություններում հաշվարվել է 2479 անձ։ Շիրակի մարզում ծննդաբերել է 5 կին, հաշվարվել 21 հղի։ Ըստ մարզպետի, ժամանակավոր եւ մշտական աշխատանքի է տեղավորվել Արցախից բռնի տեղահանված 57 քաղաքացի։ Շիրակի մարզի կրթական հաստատություններում աշխատանքի ընդունվելու հայտ է ներկայացրել 32 քաղաքացի։ Նրանց տվյալներն ուղարկվել են կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություն, որից արդեն աշխատանքի ունեն ընդունված 5-ը։ Մարզի բուժհաստատություններում աշխատանքի է ընդունվել 2 բուժաշխատող, եւս 2-ը անցնում են փորձաշրջան։ 100 ընտանիքի էլ ապաստան է տվել Ախուրյան խոշորացված համայնքը։ Համայնքի ղեկավար Զավեն Մանուկյանի հավաստմամբ բոլոր 32 բնակավայրերում էլ արցախցիները բնակություն են հաստատել, հիմնականում վարձակալությամբ։ Կան եւ շատ լավ ինտեգրվածներ, որոնք անգամ տեղից գնալու մասին խոսք չկա։ Ունենք նաեւ շատ քիչ տեղաշարժ դեպի Գյումրի կամ այլ մարզեր, բայց հիմնականում կարծես թե մնացել են եկողները։ Աշխատանքի տեղավորվածներ էլ կան։ Հյուսիս հարավ Մայրուղու շինարարությունում ոմանք էլ ֆերմերների մոտ կարտոֆիլ են հավաքում։ Ունենք դիմելիություն, որոնց համապատասխան աշխատատեղ լինելու դեպքում կառաջարկվի առաջնահերթություն կտրվի մեր տեղահանված բնակիչներին։ Իրենք դիմել են հող ձեռք բերելու համար, թեկուզ վարձակալությամբ, թեկուզ սեփական հիմունքներով։ Տարբերակներ ուսումնասիրում ենք, ուղղակի տեղ առաջնահերթություն տալու խնդիրն է, որը երևի պետք է ընդհանուր pedagogan մոդեցում լինի, էլի։ Ըստ համայնքի ղեկավարի, պահոստային հողեր համայնքապետարանը թեև ունի, բայց դրանց վարձակալության ժամկետն ավարտված չէ։ Արցախից տեղահանված ընտանիքները ստիպված են միայն տնամերձների մշակությամբ զբաղվել։ Ոմանք էլ ըստ Սավեն Մանուկյանի արդեն անասուններ են ձեռք բերել եւ անասնապահությամբ են զբաղվում։ Նրանց կարիքների գնահատում է իրականացվել, աջակցությունը շարունակվում է։ Մենք կառավարությունից մինչ այս պահը տարբեր որոշումներով, այսինքն 4 որոշումներով Շիրակի մարզպետի աշխատակազմին հատկացվել է 170 միլիոն դրամ, որից 80 միլիոն դրամը հյուրանոցային ծառայություններին են ուղղվել, 70 միլիոնը սննդին եւ 20 միլիոնը այլ նպաստների հրատապ օգնություն տրամադրելու համար։ Ըստ մարզպետի, սննդի եւ այլ ապրանքների գնումները հիմնականում կատարվել են հարցման կարգով, ընտրվել են այն մատակարարները, որոնք ամենացածր գինն են առաջարկել։ Մարզի Աշոց համայնքում տեղավորված ընտանիքները 20-ն են։ Այստեղ սեփականատերերը իրենց բնակարանները ընտանիքներին տրամադրել են անհատույց։